Բարևձե սիրելի հայրենակիցներ, ես դոկտոր Ֆրիդա Ջորդանն եմ, ոսկածուծի դոնորների հիմնադրամի նախագահ։ Ես շատ հպարտ եմ, որ այսօր մեր տաղավարում են գտնվելու շատ երկու մեր բորդ անդամները, որ շատ տարիներ է, որ մեր հետ համագործակցում են։ Առաջին մեր հյուրը լինելու է Տիգին Ռամելա Մարկարյանը, և երկրորդ բաժնում ենք մեզի միանալու է դոկտոր Վերժի Մալդենյանը մեր ընթացիկ աշխատանքների մասին ձեզի զեկուցելու համար։ Ես նախ պետք է բարի գալիս ասեմ Ռամելա Մարկարյանին, բարի եկաք Ռամելա, շատ ուրախ եմ, որ կարողացել եք այսօր դասավորեք և գաք, և հիմնականում այսօրվա մեր հարցազրույցը լինելու է այն տարեկան ճաշկերույթը, որ մենք արդեն 17 տարի է, որ ունենում ենք, նույն մեր գլենդելի մեջ, նույն մեր հոթելի մեջ, որ լինելու է Հիլթրն հոթելում։ Ես նախ կուզեմ բարի գալուստ ասելով ձեզի, խորին շնորհակալությունս հայտնեմ ձեզանից և հատկապես Adventist հիվանդանոցից, որ տարիներ է, որ այս գալան հովանավորում է, մենք գալայից ունենք շատ սիրուն ֆլայեր, որ ես կուզեմ, որ մեկ հատ մեզի ցույց տան, և մեկ փոքր ծանոթացում տանք Adventist հիվանդանոցի մասին, այն շուշ մեր շատ սիրելի պրեզիդենտը մեր Քևին Ռոբերտսն է, որ ինքը նաև շատ գործունյա է Հայաստանյան աշխատանքների բերունով, որ վստահ եմ, որ դուք ավելի կբացատրեք, և ձեր համահանգամանքը այնտեղ, դուք այնտեղի Vice President and Business Development։ Ռամելա ջան, ես կուզեմ, որ ասեմ, որ դուք, մենք շատ ուրախ ենք, որ դուք այս տարի, այս բազմազբաղ լինելով հանդերձ, նաև ընդունել եք, որ գալայի չերը լինեք, և ես կուզեմ, որ դուք մեկ հատ խոսեք գալայի մասին։ Շնորհակալ եմ Dr. Jordan, այսօրվա հրավերի համար, ինչպես ասացիք, մենք տարիներ շարունակ համագործակցել ենք հայ Armenian Bone Marrow Donor Registry հետ, և շատ հպարտ ենք, որ մեզի զգում ենք ձեր պարտները Armenian Bone Marrow-ի հետ աշխատանքներ ենք տարել տարիներ շարունակ, և այս ճաշկերույթը նույնպես հովանավորում ենք, քանի որ իսկապես զգում ենք ձեր նպատակը մեր նպատակի հետ միացյալ լավ բարի նպատակ է, և ծառայելու է համայնքին, սպեշլի մեր հայ ժողովրդին։ Ուրեմ այս տարի նույնպես մենք ունենք 17-րդ տարվա ճաշկերույթը Glendale Hilton-ում, և ես ուրախ եմ, որ մաս եմ կազմում, նույնպես Glendale Adventist հիվանդանոցը, և մենք հովանավորելու ենք, ինչպես որ կարող ենք, և հույսով եմ, որ բոլոր ձեր մասնակցությունը բերեք, քանի որ շատ լավ ճոխ ծրագիր է լինելու, և ունենք շատ լավ այս տարի բժիշկներ, որ մասնակցում են, և մի հատ մեր բժիշկներից ուրեմն քաղցկեղի մասնագիտն է, որ լինելու է այս տարվա Man of the Year, որ մենք շատ հպարտ ենք, I'm sure կբացատրեք արդեն նրա մասին։ Ուրեմն այս գալան այն առիթն է, որ մենք կարողանում ենք շնորհակալություն հայտնենք բոլոր այն volunteer-ներից և հատկապես այն բժիշկներից, ինչպես ասեցիք, որ տարիներ ծառայել են մեր գաղութի համար, տարիներ հոգատարություն են արել մեր հիվանդների համար, և դրանցից մեկը դոկտոր Նուբար Պողոսյանն է, և որ ունենք նաև մեր բորդի անդամ Ալվարդ Բադալյանը, որ ինքը Իսկոստից է։ Նուբար Պողոսյանը շատ բազմատեղ հիվանդանոցներում աշխատանք է տանում, և ես շատ ուրախ եմ, որ ինքը համաձայնվեց, որ գա և այս տարի գալայի Man of the Year-ը լինի։ Ինքը իմանում եմ, որ շատ մոտկից է Adventist հիվանդանոցի մեջ էլ աշխատանք է տանում, այո։ Ինքը մեր cancer specialist-ներից Los Angeles Cancer Network-ի մեջ, նույնպես բժիշկներից է, և շատ հպարտ ենք, որ ունենք այսպիսի լավագույն բժիշկներ, ծառայում են մեր համայնքին, especially հատկապես cancer-ի բաժնում, որտեղ ինչպես մանում եք, շատ unfortunately շատ ունենք անձեր, որ տարապում են այս։ Անշուշտ, և ես շատ կարևոր եմ համարում, որ եթե Նուբար Պողոսյանին ման մեկը կալիս է, մենք կողմի շնորհակալություն ենք հայտնում իրենից, ինքը ավելի քաջալերված և իր շատ հոգատար աշխատանքները պետք է շարունակի։ Իսկ մենք ունենք Woman of the Year, Ալվարդ Բադալյանը, որ Իսկոստից է, մեր բորդի անդամն է, մեր
առաջի օրվանից մեր կողքին է եղել եւ այնտեղ իրենք շատ մեծ աշխատանք են տանում, այնտեղ վակթան են կազմակերպում եւ այս վերջի ժամանակ նաեւ Zumba for Life կազմակերպեցին, որ շատ հաջողակ մեկ հատ ձեռնարկեր։ Ռամեն ջան, ես կուզեմ մի քիչ դուք մասնակցություններ բացատրեք նաեւ այլ մարդկանց, որ կամ կազմակերպություններին, որ մենք award ենք տալիս եւ ընդհանուր ձեռնարկի բնույթի մասին։ Այո, ինչպես ասեցի, August 28, ուրեմն Կիրակի ճաշից հետո ժամը 5-ին Glendale Hilton-ում, եւ մենք շատ հպարտ ենք, որ այս տարի ունենք Շամիլյան հայկական դպրոցը, որ մեծ մաս է կազմելու եւ մենք նրանց ենք այս տարի էլ honor անելու, որտեղ տարիներ շարունակ մենք միացնաբար աշխատանքներ ենք տարել եւ իմանում եմ Bon Meron իրանց համար հատուկ մի հատ իրենց սրտում հատուկ մի տեղ ունի, քանի որ ամեն տարի երեխաները Walkathon-ին մասնակից են լինում, տարբեր project-ներ, տարբեր աշխատանքների միասնաբար մասնակցում են եւ այդ դպրոցը իսկապես շատ deserves to be honored. Արժանի մեծ գնահատանքի եւ իմանում եմ, որ դպրոցը ինքը քանի հատ իրենց ուսչակազմով մասնակցելու են եւ շատ հպարտ են զգում, որ այս տարի մեծ մասնիկ են կազմել։ Մենք էլ շատ հպարտ ենք, որ մեր կողքին միշտ ունեցել ենք Շամիլյանը։ Տեսչական կազմերը փոխվում են, բայց դպրոցը մնում է մեր դպրոցը, մեր հարազատ դպրոցը, եւ մենք փորձել ենք նաեւ իրենց օգտակար լինենք իրենց science project-ների մեջ, եւ գնացել ենք իրենց տարբեր project-ներում ենք օգտակար եղել եւ խորհուրդներ ենք տվել, եւ ինչպես մատնանշեցինք, իրենք նաեւ Walkathon-ին եկել են եւ մասնակցել են։ Եթե մի օքի ուզում ենք մասնակցի գալային, ի՞նչ է պայմանները։ Ուրեմն գալայի մասնակցության համար կարող եք դիմեք մեր Armenian Bon Marrow Donor Registry website-ը եւ այնտեղ event-ների մեջ կտեսնեք date-ը եւ ինչպես կարող եք ձեր տեղերը գրավելու եւ տիկետները առնելու համար։ Եվ մենք հրավիրում ենք բոլորին, որ you know միանան մեզ, Alan Jean ուրեմն շատ love orchestra-ով մասնակցելու է եւ այդ գիշերը խանդավառելու է բոլորս, love ժամանց ենք ունենալու։ Եվ բոլոր հասույթը, այս ամենակարևոր մասն է, որ մենք իմանանք, որ մեր նվիրատվությունները որտեղ է գնում, եւ բոլոր հասույթը ուղղաբար գնում է Armenian Bone Marrow Donor Registry-ն եւ իրանց աշխատանքներին։ Ուրեմն ես շատ տարբեր organization-ների մեջ մաս եմ կազմում եւ volunteer եմ անում, եւ իսկապես հիանում եմ, որ ինչպես են volunteer-ները, նրա board member-ները եւ նրանք, որ իսկապես աշխատանք են տանում Armenian Bone Marrow-ի հետ, ինչպես ջանքով եւ իրենց ժամն են դնում, իրենց talent-ը, skills-ը բոլորը նվիրում են, եւ որտեւ ամենալավ նպատակների համար է գնում այս բոլոր նվիրատվությունները։ Եվ աս տարեկան ճաշկերույթը այն բացառիկ ձեռնարկն է, որ մենք ամենով միասնաբար իրականացնում ենք, որտեղ տարվա ընթացքում տարբեր ձեռնարկներ կան, որ տարբեր ճաշակների է, բայց այս մեկը մեր ընտանեկան ձեռնարկն է, ընտանեկան celebration-ն է, եւ պետք է ասեմ, տարեկան մեր շատ կարեւոր է, որ ամենը մասնակցեն, որտեղ մենք այնտեղ նաեւ զեկուցում ենք, որ տարվա ընթացքում ինչ են կարել, շնորհակալություն ենք հայտնում ամենին, որ մեզի կարողացել են օգտակար լինեն, եւ ինչպես որ ասեցիք, հասույթը 100%-ով նվիրվում է մեր աշխատանքներին, եւ մենք որևէ վարձով աշխատողներ չունենք։ Եվ այն աստիճան, որ այս գալան էլ որ կա, ամեն մարդ փորձում է ինքը նամակները գրի, ինքը անձամբ դասավորի, որտեղ սեկրետեր էլ չունենք։ Այո։ Որ ձեր մամ մեկ հատ պրոֆեսիոնալ ազնվորություն, որ տարբեր տեղեր մասնակցել է, գիտեք, որ ամենանվազագույնը մեկ հատ սեկրետեր լինում է, բայց դա էլ մենք չունենք, եւ բայց ճանով անտես կարողանում ենք լավագույն աշխատանքը իրականացնենք։ Ես պետք է շատ շնորհակալություն հայտնեմ նաև ձեր ընտանիքից, որովհետև դուք եւ իմ շատ-շատ սիրելի դոկտոր Նորիկ Մարգարյանը, որ իմ ատամնաբույժն է տարիներ, նաև դուք ձեր սիրտն եք բացել, դեր տան դուրերն եք բացել, եւ անգամներ ձեր շատ գեղեցիկ տան մեջ մեզ համար տարբեր միջոցառումներ եք կազմակերպել, որից շատ-շատ շնորհակալ ենք, եւ հույս ունենք, որ ապագայում նաև կվայելենք ձեր շատ գեղեցիկ միջոցառումները, ձեր շատ գեղեցիկ բնակարանները, որտեղ գիտեմ, որ մեր շատ սիրելի Նորիկը
Մանավանդ Քրիսմասի ժամանակ իր ամենահաճելի միջոցառումներ լինում։ Այո։ Իր սիրած տոներից մեկն է նոր տարին։ Այո։ Ռամեջան, ի՞նչ պատկան ունեք մեր ժողովրդին փոխանցելու։ Շատ կարևոր է, որ դուք նա շատ հաջողակ անձնավորություն եք ձեր բնակավարում, որպես երիտասարդ կին, որպես երիտասարդ մայր, եւ ես հիշում եմ, որ տարիներ առաջ դուք ինչքան մեզի օգնեցիք, որ մենք աղացանք մեկ հատ հիվանդ երեխայի համար դոնոր գտնենք։ Ես հիշում եմ, որ փողոցներից մարդ էին հավաքում, եւ ձեր ջանքերով կարողացանք այդ հիվանդի համար մեջ գտնենք, եւ դա մեր ամենամեծ հաջողություններից մեկը եղավ, բայց դժբախտաբար հիվանդը մահացավ, որովհետեւ չկարողացավ այդ մեջից օգտակարելի, բայց մենք մեր աշխատանքի մեջ հաջողեցինք։ Ինչ պատկան ունեք ժողովրդին փոխանցելու։ Ես շատ շնորհակալ եմ մեր համայնքից, մեր ժողովրդից, քանի որ միշտ մեր մեջքին են, միշտ հովանավորում են, ինչպես որ կարողանում են, եւ իմանում են, որ տարբեր, you know, տարբեր organization-ները, տարբեր կազմակերպությունները ինչ աշխատանքներ են տանում, եւ իսկապես կարողանում են, ինչքան որ կարողանում են նվիրատվություններն անեն եւ մասնակցությունները բերել։ Ես ճիշտ շատ շնորհակալ եմ, որ միշտ մեզ հետ են, ժողովուրդը միշտ մեզի հովանավորում են։ Այո, այո, դա ամենակարևորն է, որովհետեւ առանց ժողովրդի հովանավորության մենք մեր աշխատանքները երբեք չեն կարողանալ հաջողացնել։ Ես նորից կրկնենք, որ օգոստոս 28-ին մենք սպասում ենք մեր համայնքը գա Քաջալերի մեր աշխատանքը, եւ այնտեղ կտեսնենք, որ մենք ինչպես մեր Ռամելա Մարկարյանը, մեր գալայի չերը, ինչ կարող կերպով այդ իվենթը մեր ամենակարևոր ձեռնակը ղեկավարում է։ Շատ շնորհակալ եմ, ես շատ հպարտ եմ, որ ունեմ այսպես լավ ընտանիք Արմինիան Բոնմերոյի ընտանիքը, որ միշտ իրար հետ շատ հաջող կերպով աշխատանքներ են տանում։ Շատ շնորհակալ եմ, Ռամե ջան, եւ շատ շուտով մենք նորից կհանդիպենք։ Շնորհակալ եմ, ցեզ։ Մենք հիմա արդեն ասում ենք մեր երկրորդ բաժինը։ Մենք առաջի բաժինը ունեցանք Ռամելա Մարկարյանին, որ ընդհանուր առմամբ խոսվեց մեր գալայի մասին, իսկ երկրորդ բաժնի մեջ, ինչպես միշտ, փորձում ենք ձեզի տեղեկացնենք մեր տարած գործունեությունը եւ նաեւ տեղեկացնենք, որ ինչ աշխատանքներ է տարվել թե Հայաստանում եւ թե Միացյալ Նահանգներում։ Ուրեմն այս բաժինը մեզ միշտ ղեկավարելու է մեր շատ սիրելի դոկտոր Վերջին Փալդենյանը իր շատ գեղեցիկ սայիկներով, եւ պետք է սկսենք մեր առաջի գործնությունը, որ այս հունիս ամսվա մեջ տարվեց, դա եղավ գոլֆ թորնամենտը։ Բարև Ֆրիդա, եւ ֆոլո ժողովուրդին, ասեմ, հիշեմ անգամ եւս, որ այս գոլֆ թորնամենտը գկազմագերբե մեր բորդի անդամներեն Ջորջ Տիտիզյանը եւ ընդհանուր գազմագերբողը Triple X բանն է, fraternity-ն է, հոս մի քանի սահիկ ունի, մասոնք անցյալ դարվա սահիկներն էին, բայց որտեղ այս դարվա սահիկները դագավի մեր ցերքը չանցան, բայց ամեն տարի գնեն, եւ ըստ Ջորջին այս տարի Փերանացի գիտեմ, որ շատ լավ մասնակցություն ունեցած են, կարծեմ 65 հոգի արդեն ներկա եղած են, եւ ըստ երևույթին հաջող ձեռնարկ է եղած։ Շատ շատ գեղեցիկ ձեռնարկ է, եւ Երանի ես գոլֆ խաղալ իմանային եւ երկի մասնակցեի, բայց դերևս ասում եմ, որ դա էլ կարեւոր չէ, եւ որովհետեւ դաշտը շատ գեղեցիկ է, եւ այլն, եւ մյուս տարի ավելի շատ կքաջալերեն, նրանք որ գոլֆ են սիրում, երթան մասնակցեն։ Բայց ամնան դեպս խորին շնորհակալություն թե Ջորջից, որ ինչպես տարիներ է իրականացնում է, եւ Triple X մեր կազմակերպությունից, որ արդեն տարիներ է, որ այս ձեռնարկի հասույթը կիսվում է Արադ Հոմի եւ Բոմարոյի դոնորի հետ։ Ուրեմն մեր երկրորդ ձեռնարկը, որ մենք ուզում ենք իսկապես ձեզ հետ կիսենք եւ խոսենք, եւ դա մեր տարիների երազն է եղել, որ կարողացել ենք այս տարի փորձում ենք, որ անպայման ամենաճոխ ձևի իրականացնենք։ Մենք, ինչպես գիտեք, մեր աշխատանքների մեկ մասը փորձում ենք ժողովրդին տասյակենք ընդհանուր քաղցկեղների մասին, հատկապես այան քաղցկեղի մասին, բայց դրա կողքին նաև տարբեր քաղցկեղների մասին։ Ուրեմն այս տարի մենք որոշեցինք, որ
մեր outreach ծրագիրը ի նկատի ունենալով, որ մենք տարբեր առիթներով գնում ենք եւ խոսում ենք հասկացների մասին, այս անգամ մենք կազմակերպենք մեկ հատ սիմպոզիում, cancer symposium, որը կշոշափի ոչ միայն լուքիմիայից տարապող հիվանդների կամ լուքիմիայից լիմֆոմաներից տարապող հիվանդությունների մասին եւ հիվանդները ինչ են կարողանեն այս պարագայներում, այլ նաեւ ընդհարցակորեն տարբեր կանսերների մասին պիտի խոսվի։ Ես կուզեմ վերջին տուպեք ավելի ընդհանուր բացադրություն տաս այս ձեռնարկի մասին։ Հոս վարգյամը դիտենք աս փանը flyer-ը cancer symposium-ի, խոսինք աս սիմպոզիումի մասին, ուրեմն պիտի դեղի պիտի ունենա ամսուն սեպտեմբեր 17-ին։ Այո։ Եվ բավական ջող փաներ ունենք, ծրագիր ունենք, ինչպես Սիգֆրիդա, պիտի սկսենք արյան քաղցկեղներով, արյան կենսերներով, լուքիմիա, լիմֆոմա եւ այլն, եւ անշուշտ պիտի երթանք տարբեր ուրիշ քաղցկեղներով, որ շատ հաջող կբադային ժողովրդին մեջ, եւ գուզենք այն ցեւի գազմագերբություն մանել, որ բժիշկները երբ խոսին ժողովրդին, շատ բժիշկ-բժիշկի հետ խոսակցության մագարտակ լալ շատ հստակ բարձ գերբով ժողովրդին բացադրեն, թե ինչ է որոշ հիվանդությունները, գարչ ծևով, հագիր ծևով եւ ինչ են բուժման մոդեցումները եւ այլն։ Այո։ Եվ շատ կարեւոր է, որ իմանաք, որ մենք հրավիրել ենք մեր գաղութի մեջ, մեր community-ի մեջ եւ կարող եմ ասեմ Լոս Անջելեսի մեջ, դեռ ես չեմ ավելի տարածվում, ամենամասնագետ բժիշկներին, որ գալու են խոսեն, գալու են մոտիկից ծեզի բացատրելու այս քաղցկեղների մասին եւ ծեզի խորհուրդներ են տալու, եւ եթե դուք հարցեր ունեք, կարող են իրենք բացատրեն, եւ շատ հպարտ եմ որ ասելու, որ արդեն ծրագրի մեջ ներառված են արյան քաղցկեղի մասնագետներ՝ դոկտոր Նուբոր Պողոսյանը, դոկտոր Բորիս Բաղդասարյանը, breast cancer քաղցկեղի քաղցկեղի մասնագետներ՝ դոկտոր Փիթեր Աշջյանը, colon cancer-ի մասնագետներ, urologist-ներ, որ ավելի շատ prostate cancer-ի մասին են խոսում, բայց առավել մենք ուզում ենք, որ ոչ միայն քաղցկեղի մասին խոսենք, այլ կանխարգելման մասին խոսենք, prevention-ի մասին խոսենք, որ դա prevention-ը գալիս է ուտելիքներից, գալիս է լավ ապելակերպից, մարզանկանելուց եւ այլն եւ այլն, եւ առավել որ ուզում ենք նաև խոսենք, որ ինչ ուրիշ alternative therapy-ներ կա կանսերի գծով։ Թե թերապիներ եւ թե սպորտի սիստեմներ, որտեւ երբ որ մեկը հիվանդ այդ բանին մեջ գինա, այդ ջուրին, այդ դեղ գինա, այդ հիվանդանա, թե իրեն, թե հիվանդին, թե ընտանիքը, ընդհանրապես սպորտի օգնության գրնագի պետք ունի։ Կարգ մարդիկ զորավոր մեծ ընտանիքներ ունին, ուրիշ մարդիկ չունին ադոնք, սո սպորտ սիստեմներու մասին ալբիդի փորձենք խոսել եւ ուրեմն շատ-շատ գեղեցիկ եւ շատ լավ կազմակերպած օրը լինելու սեպտեմբեր 17-ին մեր կաթոլիկ եկեղեցի, որ գտնվում է Mountain եւ Glendale Avenue-ի վրա, այնտեղ իր հոլի մեջ է կազմակերպում Community College-ի ճիշտ թիմացի կաթոլիկներու եկեղեցին է։ Այո, այո։ Լավ, հիմա եւ ամենակարևորը, որ ձրի է, մասնակցությունը ձրի է։ Ոչ մի կերպ մենք ոչ մի բանի համար չարժ չենք անում։ Այս մեր պարտքն է, որ ուզում ենք ժողովրդին տանք, հոգու պարտքն է, որովհետև մենք կարծում ենք, որ մեր ժողովուրդը պետք է անպայման լավատեղյակ լինի եւ անձամբ ճանոթանա այն բոլոր բժիշկների հետ, որ մասնագետներ են տարբեր բնագավառներից։ Ամերիկացիները գսեն knowledge is power, ճիշտ է, եւ ամեն մարդ այդ կարողությունը ունի, որ ամեն ինչ գիտնա, այս մենք խիտ ծևով մեկ օրվա մեջ պիտի փորձենք ընդհանուր խաղապար մտալ ժողովրդին աս ամենե հաջող պատահող կենսերներու մասին, եւ ինչպես Սիգֆրիդա ամենե լավ թե փաները հոնեն մասնագետները հոնեն։ Այո, այո։ Եվ մասնագետներ ամենը մասնակցում են volunteer, որևէ աշխատավար չկա, այսինքն որևէ ձևի commercial business-ի հարց չկա այս մեջտեղում, մենակ
մենակ ուզում ենք որ մեր ժողովրդին օգտակար լինենք եւ Ֆրիդա ուրիշ բան եւս ասեմ քանի որ կաթոլիկները եթեն քիչ մնորթ է գլենդելի սենտրալ դերեն մարդիկ օտոն օտոյոբի դեր տան մի դիքշեն կամ ածեվի ծեմը մի դիքտնեն ասենք որ շատ թյուրին պարկինգի դեր ունին շատ արատ թյուրին որովհետեւ գլենդելի մեծ արսապելի բան է պարկինգի դեր գտնելը քաղաքի ճիշտ կետրոնը սո ասոնք շատ աղոր պարկինգի որ եկեղեցի է ինչ չալնա երեցի էս օլավ ծյուրին պարկինգի դեր ունի սո ժողովուրդը չվախնա ածկե իսկ մեր երկրորդ ձեռնարկը որ տեղի պետք ունենա հոկտեմբեր 1-ին մեր walk of life-ն է որ անընդհատ իր տեղեկությունները գալիս է մեր սքրինի վրա այս սքրինի վրա ցույց տանք վարյամ աս walkathon-ի սահիգը ուրեմն մարամասությունները մենք հիմա ցեզի գսենք հոկտեմբեր 1-ին է այո եւ այս տարի բացառապար տեղը փոխված է եւ Glendale City Hall-ի պլազայից ենք սկսելու։ Եվ նորեն լուպ մնա։ Այո, լուպ մնա, այո։ Նորեն լուպ մնա, գարցեմ 5 կիլոմետր կամ ադորբես բան մնա, 3 մայլի վես լուպ մնա։ Ամեն մարդ կարող է քայլի եւ վայելի։ Քիրեք Ֆրիդա, ես անցյալ տարի իմ նիսս եւ իր փոքրիկ տղակը գուկային, մեկը շատ բզդիկ էր։ Անցյալ տարի 3 տարեկան նոր եղած էր եւ շատ ուզեց քալ։ Եկավ եւ արդ խեղճ տղան թե եւ քիչ մշուա շատ օգնեցավ բայց վերջացուց։ Հիսավ ես ամոթ չեմ ուզեր մնալ, պետք է որ leadership-ը լամ եւ մեդալ տան ինձ։ Եվ այդ 3 տարեկա տղան լուպը վերջացուց, քիչ մը փողոքելով վերջին վարգաներում, բայց ամեն մարդ կգնա անել, իսկ այսօր։ Ուրեմն դաշնակում է որ մենք անպայման կարող ենք անել, ոչ մի հարց չկա։ Շատ բարի, ուրեմն հոկտեմբեր 1-ին մեկա դուք ձեր ցուցակի մեջ ավելացրեք։ Մեր տարեկան walkathon-ը անշուշտ գովազներ եւ ավելի հավելյալ տեղեկություններ ժամանակին մենք ցեզի կփոխանցենք։ Ես կարծում եմ այս քանով մենք դժբախտաբար ավարտում ենք, մեր բայց նախքան ավարտելը կուզում ենք մեկ հատ ցեզի DVD ցույց տանք, որ ցույց է տալիս, որ ինչպես է կարող դուք դառնալ դոնոր։ Եվ այդպիսով մենք ցեզի ստերջուն ենք ասում, միջև գալ անգամ, ստերջուն ձեզ։ Արյան ցանր հիվանդություններով տարապող հիվանդների բուժման վերջին հույսը ոսկրածուցի կամ ցողունային բջիջների փոխպատվաստումն է։ Փոխպատվաստման համար անհրաժեշտ են համապատասխան դոնորներ։ Դոնորագրվել կարող է 18-ից 50 տարեկան իրեն առողջ համարող յուրաքանչյուր անձ, որը ցանկանում է փրկել ինչ-որ մեկի կյանքը։ Ռեստրին կամավորագրվելու համար անհրաժեշտ է լրացնել հարցաթերթիկ, նշելով մի շարք անձնական եւ առողջական տվյալներ։ Որից հետո բերանի լորձաթաղանթից վերցում է քսուկ կամ երակի ծարյուն։ Այդ նմուշները ենթարկվում են քննության ռեստրի եվրոպական հավաստագիր ունեցող լաբորատորիայում եւ կոդավորված տվյալները պահպանվում են ռեստրի հատուկ համակարգչային բազայում։ Որքան շատ լինեն դոնորները, այնքան իրենց փրկության հույսին սպասող բազմաթիվ հայ եւ ոչ հայ հիվանդների այդ համընկման հավանականությունը կմեծանա։ Վերջնական համատեղելիության դեպքում, եթե չկան հակացումներ, կատարվում են որոշակի նախապատրաստական աշխատանքներ, որից հետո դոնորի արյունից հատուկ սարքի միջոցով ստանում են հիվանդի համար անհրաժեշտ ցողունային բջիջները։ Դոնորի առողջության առանց որևէ վնաս պատճառելու ստացված գեներալ բջիջներ պարունակող պարկը մասնագիտացված փոխադրողի միջոցով հասնում է աշխարհի ցանկացած ծայրում գտնվող փոխպատվաստման կենտրոն, փրկելու եւս մեկ կյանք։ Դարձիր դոնոր, փրկիր մեկ կյանք։